Դերձակը վերցնում է դեղին գույնի կտոր, դժգոհ դեմքով կարում է դարբին Դավիթին շոր։ Դպրոցի դուռը փակ է, արդեն չկան դասեր, դաշտում երեխաները քշում են դահուկներ։ Դտարը դրոշակ է և սրածայր դանակ, նաև ձեռքի դաստակ է և գունավոր դիմակ։ Դամբուլ է, բայց շատ դառն է, դհոլ է ու դուդուկ, այբուբենի դտարն է, հիշիր նրան մանուկ։ Դտարը դասարան է, որտեղ կա դաշնամուր, դտարը դերասան է, ուրախ է կամ տխուր, դժվար բացվող դարպաս է, նաև որսորդի բուք, այբուբենի դտարն է, հիշիր նրան մանուկ, այբուբենի դտարն է, հիշիր նրան մանուկ։